Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը շարունակում է մնալ համահայկական համարյա թե բոլոր շրջանակների քննարկումների կիզակետում։ Երկու երկրների քաղաքական իշխանությունների գործողությունները դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ սահմաններ բացելու ուղղությամբ հասարակական ընդվզումների ալիք բարձրացնելուց զատ ակտիվացրել են նաեւ փորձագիտական եւ քաղաքական շրջանակների ամենատարբեր հաճախ իրարամերժ կարծիքների դրսեւորումները։ Այս կապակցությամբ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությունը հարցազրույցների շարք է սկսել գործընթացին հետևող ոլորտի փորձագետների շրջանում։ Միացյալ Նահանգներում հրապարակվող Armenian Reporter անգլալեզու պարբերականի Վաշինգտոնի բյուրոյի ղեկավար Էմիլ Սանամենի խոսքերով սա վատթարագույն փաստաթուղթ չէ, սակայն From the judging the potential downsides, potential risks. Վերլուծելով այս պահին քննարկվող փաստաթղթի հնարավոր դրական եւ բացասական հետևանքները, ես ինքս չեմ կարող հանդես գալ ի պաշտպանություն համաձայնագրի։ Մերձավոր Արևելքի քաղաքականության Վաշինգտոնի ինստիտուտի փորձագետ ազգությամբ թուրք Սոներ Չակապդայն այլ կարծիքի է։ It's very good. I'm a strong supporter of Turkish-Armenian rapprochement. It's very positive. Սա չափազանց դրական գործընթաց է եւ ես միշտ կողմնակից եմ եղել հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը, սակայն դեռևս վաղ է կանխատեսել, թե այս գործընթացը ինչպես կավարտվի, քանի որ երկու երկրների օրենսդիրները դեռևս փաստաթղթերը հաստատելու խնդիր ունեն եւ ըստ իս բացասական ելքի հավանականությունն առկա է երկու պարլամենտների պարագայում։ Նա գտնում է, որ հայ-թուրքական նախաստորագրված համաձայնագրով երկու կողմերն էլ զիջումների են գնում։ Because in Armenia the protocol foresees the establishment of an historic commission. Հայաստանի պարագայում փաստաթուղթը նախատեսում է պատմաբանների հանձնաժողովի ձևավորումը, որը պետք է քննարկի 1915 թվականի իրադարձությունները։ Թուրքիայի դեպքում զիջումները վերաբերում են հայ-թուրքական հարաբերությունները Լեռնային Ղարաբաղի խնդրից տարանջատելուն։ Միաժամանակ ըստ Սանամյանի համաձայնագրին ընդդիմացող կողմի փաստարկներն առնչվում են ցեղասպանության փաստը կասկածի տակ դնող հիմնակետին։ Նա գտնում է, որ հայկական կողմի համար սա ավելի քան զգայական խնդիր է։ For real political reasons, that's the only issue that takes Armenia up. Սա ըստ էության այն միակ խնդիրն է, որը անհանգստացնում է Թուրքիայի բարձրագույն քաղաքական ղեկավարությունը։ Միացյալ Նահանգները նույնպես հիշում է հայերին ցեղասպանության ճանաչման խնդրին բախվելու պարագայում։ Այլ կերպ ասած, ցեղասպանությունն այս պահին արևմուտքում հայերի միակ կամ հիմնական քաղաքական կապիտալն է, եւ Սարգսյանի մտեցումները թույլատրում են մեր դիրքերը այս տեսանկյունից։ Խոսելով հայ-թուրքական գործընթացում Արցախի խնդրի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ, Սանամյանը նշեց. Sir Sarkisian told our newspaper Նախորդ շաբաթ մեր թերթին տված հարցազրույցում Սերժ Սարգսյանը նշել է, որ իր Իլհամ Ալիևի հետ հանախորդ մի քանի ամիսների ընթացքում ունեցած հանդիպումների արդյունքում ինքը կարծում է, թե կողմերը հեռու են նույնիսկ հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնության գալուց։ Սրա արդյունքում ըստ Սանամյանի թուրքական կողմը լավ հնարավորություն կստանա հիմնավորելու փաստաթուղթը երկրի մեջ լիցում չհաստատելու տեսանկյունից։ Ինչևից է Սփյուռքի գաղթօջախներում հանդիպումների շարք իրականացնող Սերժ Սարգսյանն արդեն իսկ հակասական ընդունելություն է ստանում։ Փարիզում, Նյու Յորքում եւ Լոս Անջելեսում վերջին մի քանի օրերի ընթացքում հանրահավաքներ են կազմակերպել Սերժ Սարգսյանի գլխավորած հայաստանյան պատվիրակության դեմ։ Թե ինչպիսի զարգացումներ են սպասում առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում, դժվար է կանխատեսել։ Փորձագետների շատերի կարծիքով, սակայն, կարևորն այն է, որ սառույցը տեղից շարժվել է։ The gates have been opened. In other words, դարպասները բացված են, եթե նույնիսկ օրենսդիրներից մեկը եւ կամ երկուսն էլ դեմ կվիարկեն համաձայնագրին, գործընթացն այլևս շարունակական է։ Արսեն Խարաճյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։